I mean, the lighting has its, Or is it, but is the camera trying to compensate for the really bright light on us? yeah, Or is I it guess. I don't know. Okay. Either that, all right. Either that or when I closed it last time, I put my thumb on the camera. That happens sometimes. Better. That's a little better. Still, when I closed it, I pulled it down like that, and I put my thumb on top. Yeah. Okay. We talked about worldviews yesterday, and that's basically Ներեք խոսեցինք how աշխարհայացքների people մասին։ understand life and Դա այն է, ինչպես են մարդիկ հասկանում կյանքն ու իրականությունը։ we talked about different kinds of worldviews. We talked Ասենք about տարբեր աշխարհայացքների մասին, questions of խոսեցինք worldview answers. այն հարցերի մասին, որոնց պատասխանում է աշխարհայացքը։ The last thing we're going to talk about worldviews Եվ is how այն վերջի բանը, որ խոսեցինք, they're այն է transformed, how they're changed when we hear the ինչպես են gospel. իրենք փոխվում, երբ որ մենք կիսում ենք հավետարանը։ And we're trying to, there's a little pyramid there on the picture. Եվ տեսնում եք երևի նկարում ես բուրգը։ The chat you see in Սա terms of ձեզ օգնում է society, տեսնել our culture, where is the world located? որտեղ է մարդու աշխարհայացքը գտնվում։ You know, when you first come into a culture, like we talked about yesterday, Նոր է գալիս ինչ-որ մշակույթ, there's a lot of things that you խոսեցինք see. երեք, լիքը բաներ կան, որ դուք տեսնում եք։ This is artifacts, meaning buildings or objects. Սա օբյեկտներն են կամ ճարտարապետությունը, շինությունները։ If you went to Japan, the furniture would look very different than it does in Ձեր կահույքը, իրենց կահույքը ավելի տարբեր կլինի, եւ նույնպես շինությունները տարբեր կլինեն, քան Հայաստանում։ If you went to China, the Չինաստան գնալ, places of worship, the temples and things like that. տաճարները, երկրպագության տեղերը շատ ավելի ուրիշ So տեսք։ these are the things that you notice. Դրանք բաներ են, որոնք որ Notice նկատում եք behavior. նկատում եք մարդկանց պահվածք իրենք տարբեր ձև են պահում My իրենց։ wife and I were in Malaysia one time. Ինձ ես Մալազիայում ենք ուսուցանում այնտեղ։ And we had a day off, and so Day off ունենք եւ we visited this park, this like I animals and that kind of thing. կենտրոններով ավելի շատ գազանանոցի պես տեղեր։ And there were a lot of people there from India. Հնդկաստանի շատ մարդիկ կային այնտեղ։ And I was used to Eastern European personal distance. Ես ավելի շատ բան սովորեմ եվրոպական դիստանցիա։ I wasn't used to Indian personal distance. Հնդկականի սովոր չէ։ There are so many people in India. Այնքան մարդ կան This is the հնդկաստանում։ Indian personal distance. Այս հնդկական անձնական տարածություն է։ And so that was something I immediately noticed. Մի անգամից նկատեցի որ տարբերվում աստեղ ինչ-որ մի բան։ They had our price of the zoo included a meal. Եվ այդ գազանոցի գումարի մեջ նաև բանը մի ճաշի բան կար, գումը ճաշ կար ներառված, բայց այդ ճաշը մի տեղ էր ու դու գնում էիր մի ուրիշ տեղ։ Indian people didn't do that. Հնդիկները չեն անում տենց։ The others, Malaysians, Americans, others were there. Ամերիկացիները մնացած ովքեր go up, fill their plate, գնում ենք լցնում ենք, walk back and sit down. գնում ենք նստում ենք։ The Indians walked up, put some on their plate, and stood right there in front of me and ate. And until they were done eating, no one else could get food. There was used to a shortage of food, and so you get all you can, and then you let someone else eat. First time I came to Armenia, my wife and I noticed something interesting in your drivers. You honk a lot. And then I think it was Hike said, "Oh, you don't understand. There's different honks. I'm here. There's don't do that. And and I go, oh, okay. In Ukraine, it's all the last one. If you were very rude people. And then I realized, oh no. So that's the thing she knows. These are things that people say. This is what they talk about. And we already said, you know, these are their values, these are their priorities. If you talk long enough to my wife, she will pull up pictures of our grandkids. She's very interested in her grandkids.
You know, there are people that if they're men, if you talk to them long enough, Բավական որ եթե իրանց հետ բավականաչափ they're խոսես, going to show you something about football or fishing. ֆուտբոլի կամ ինչ-որ ձկնորսության մասին They're really interested. իրենք իրոք հետաքրքրված են դրանից։ If somebody likes technology, Եթե ինչ-որ մեկը սիրում է տեխնոլոգիա, but doesn't necessarily work as a computer programmer or in that field, ծրագրավորող չի աշխատում կամ այդ ոլորտում, they may talk about that technology a lot. Կարող են շատ տեխնոլոգիայի մասին But I've խոսել, noticed that computer programmers don't, բայց նկատել եմ որ ծրագրավորողները unless they're talking to another computer programmer. քան դեռ չեն խոսում ուրիշ ծրագրավորողի հետ։ Այդ I do that because I have to, not always because I want to. Ոչ թե ուզում եմ դրա մասին But խոսել, there are those things that people talk about. բայց կան այս բաները, որոնց մասին մարդիկ So խոսում you can either see this or you can hear են, this. կարող ես կամ լսել սա կամ էլ տեսնել։ But the worldview is located on the Right. third level, it's deeper. Աշխարհայացքը երրորդ մակարդակում է, որը որ ավելի խորն է, And the worldview explains եւ աշխարհայացքը բացատրում է many things about why what we see is like it is, թե ինչ որ տեսնում ենք այդպես է, and why people say what they do. ինչու են մարդիկ անում այն ինչ որ անում են։ But this is at a more unconscious level or a Սա subconscious ավելի level. անգիտակցած անգամ These ենթագիտակցական are մակարդակի beliefs they վրա just take for granted. որոշ հավատքներ, որոնք իրենք ընդունում են, ուղղակի ընդունում են, But why are we talking about these three levels? բայց ինչու ենք խոսում այս երեք մակարդակների մասին։ Churches very often Եկեղեցիները շատ հաճախ focus on transportation only in the upper two levels. միայն կենտրոնացած են առաջի երկու մակարդակների վերափոխման վրա։ They want the visible behavior to change. Իրենք ուզում են որ տեսանելի վարքը You փոխվի, dress different, you act a little different. ուրիշ կերպ ես հագնում, ուրիշ You կերպ get ես new քեզ habits պատմում, coming to նոր church սովորություններ meetings ես instead of going to the եկեղեցիների discotheque or to եկեղեցի the ես bar. գնում դիսկոյի կամ բարի փոխարեն, Or they make it down to the values level, and at կամ least կարող է գնան արժեքների մակարդակ we եւ want people to տոնը։ mentally agree. Մենք ուզում ենք որ մարդիկ With իրենց these values. մտքով մտավոր համաձայնություն ունենան այս Loving your արժեքների, neighbor as yourself, քո loving հարևանին God սիրես, with all your heart, soul, and mind. Աստծուն սիրես քո ամբողջ We սրտով, want people to go, նույն Yes. વાત ասեն, հա։ Amen, Mhm. amen. This is right. Amen. But we really don't get to that bottom level. Բայց մենք իրականում չենք հասնում այդ տակի մակարդակին։ You can wash a pig. Դու կարող ես խոզին լվանալ, You can put a big bow on a pig, բավ, bunting. հա, կարող ես բանտիկ Or you can even put clothes on a pig. նույնիսկ կարող ես հագցնես, But շորեր it's still a հագցնես, pig. այսինքն դեռ խոզ է։ And if you clean this pig, Նույն մաքրես ես խոզին, he can look really good. շատ լավ դες կարող But անում։ if you let that pig go, Դա you թողած know what he'll գնա, do? գիտես ինչ կանի։ He'll find the first puddle of water he can get in, and he'll get Առաջին filthy again. ցեխաջուրը կգտնի, այլ կեղտոտ նորից։ Pigs like to be dirty. Խոզերը սիրում են կեղտոտ լինել։ If you don't change the heart of the sinner, Yeah, it's like a pig. Մեղավորի սիրտը չփոխվեց, խոզին We'll return back to our worst sides of our person. մենք էլ մեր ամենավատ կողմերն ենք գնում։ And only God can bring about that real deep level transformation. Միայն Աստված կարող է բերել այդ իրական խորքային վերափոխումը։ Churches should spend more time praying for heart change Եկեղեցիները պետք է ժամանակ than օգտագործեն arguing about ծրքի what kind of music փոփոխության we're going to համար, listen to. քան թե ինչ երաժշտություն ենք մենք We get լսել։ caught up in these upper levels. Այս մենք այս վերևի մակարդակների մեջ ենք հասկացնում։ I remember reading once Հիշում եմ մի ժամանակ կարդում եմ in one country in the երկրում 1990s, 90-ականներում things changed a lot. We've been a part of the former Soviet Union. Սովետական միության մասը շատ բաներ փոխվել։ And there originally were just very conservative churches, and then Եվ more այնտեղ կային modern շատ churches. պահպանողական եկեղեցիներ, հետո ավելի մոդեռն նորաձև եկեղեցիներ եկան։ And many people had hope, well, the modern churches will be more effective in evangelism Եվ than the հույս կար, conservative churches. որ այս նոր եկեղեցիները ավելի արդյունավետ կլինեն, քան տրադիցիոնալները ավետարանության մեջ։ 20 years after the fall of the Soviet Union, Սովետական միության անկումից 20 there were տարի more հետո and more ավելի ու ավելի progressive modern churches. պրոգրեսիվ մոդեռն եկեղեցիներ կային։ But when we're talking progressive modern, we're talking about forms and methods. Բայց երբ որ խոսում ենք սրա մասին, խոսում ենք ձևերի եւ There were մեթոդների fewer and fewer of the traditional conservatives. ավելի եւ ավելի քիչ կային ավանդական պահպանողական եկեղեցիներ, But they did an analysis. բայց իրենք վերլուծություն արեցին։ They looked at who were these people bringing to faith and baptism. Ու տեսան թե ում են այս մարդիկ բերում հավատքի եւ մկրտում։
And they came to the following conclusion. հետևյալ եզրակացության եկան. At the end of that 20-year period, Այս 20 տարվանից հետո the progressive churches, just like the traditional churches, պրոգրեսիվ եկեղեցիները նույն այդ պահպանողական եկեղեցիների պես were almost exclusively only baptizing the kids of believing parents. Միայն մկրտում էին հավատացյալ ծնողների երեխաների. The style of ministry Ծառայության ձևը was having little impact քիչ on their ability to reach people իրենց կարողության վրա մարդկանց աշխարհից հավատքի բերելու. So when you just change things in those upper two levels, Երբ որ դու ուղղակի բաներս փոխում ես վերևի երկու մակարդակում, then your changes are going to be short-lived and they're not going to be very substantial. When you see real transformation at a deep level, everything changes. When I became pastor in the second church in America, where I was pastor, the church had went from 100 in attendance down to about 40. They had removed 2 pastors from the pastorate in the last 3 years. They had gotten these huge big fights about music. This is holy Christian music, that's not holy Christian music. And I was talking to my wife when I became pastor, and I said, what do they want? What do they need in a pastor? She said they need 2 things. They need you to love them and not do anything foolish for the first 6 months. And I was ready to bring in new methods, and change our worship style and our evangelism procedures. And I prayed and prayed and prayed. And the Lord one day brought this thought to my mind. If you don't change the atmosphere, nothing will change. It was a very cold atmosphere. People came in, they sat down, they did not talk to each other. There was no joy on their faces. They sat there the whole worship service and then immediately left as soon as they were told. So, how do you change that? My wife and I started walking around before the worship service, talking to this person and this person, and making them talk to each other. We found 4 other couples. Things change. We said, okay, the first Sunday of the month, your family has to do what my wife and I did. Second Sunday, a different family. Third Sunday, full Sunday. And we became initiators of communication, initiators of fellowship. And because it was a different family each Sunday, my wife and I were the only ones every Sunday. People thought this was happening spontaneously. And so they became ashamed that they weren't doing this. And so people started talking, they started fellowshipping before worship service. And then in time, at the end of the worship services, something interesting started happening. I mentioned earlier we had a time at the end for making commitments to Christ, not just salvation. Music playing, and people had an opportunity to make anything right with God. And a man is sitting over in this sector, an adult man. He stands up with tears running down his face. Men in America. And he goes to someone sitting all the way over here. And he hugs him and says, oh, brother, forgive me. I have hated you.
Հատել I եմ want քեզ, to be your brother. Հիմա ուզում եմ կրկին քո And it աղբեր didn't start with the women. կանանցից չսկսեց, տղամարդկանցից սկսեց։ And then it went to the women. Հետո տղամարդիկ It փոխանցեցին came to a կանանց։ point to where we had a morning service and evening service. Երբ որ ունենք առավոտյան ծառայություն եւ երեկոյան And ծառայություն։ I really needed to go home and eat between those two services. Այդ երկու ծառայությունները պետք է նայտուն հաց ուտեի։ We would almost have to chase people out of the hall so that we could go home and eat. Կարաս դուրս էինք հանում տեղից որպեսզի մենք եկան տուն գնենք հացնենք, որտեղ չէին ուզում դուրս Before they sat, ծառայությունից։ they checked their box. I was here. Դրանից առաջ գալիս էին նստում էին ծիճկեն դնում։ Now they got there earlier. Ավելի շուտ են գալիս։ Եվ ավելի ուշ են գնում։ It took 2 full years for that atmosphere to change. Ամբողջական տարի տևեց որպես այս մթնոլորտը փոխվի։ And from that point Այդտեղից till the point we've been there 7.5 years. Մինչև լինելու վերջը, մինչև 7 Every year տարի։ we baptized more and more people. Ամեն տարի ավելի շատ And մարդկանց then the last year we saw 35 people saved. Եվ վերջի տարին 35 հոգու տեսանք But if the փրկված։ atmosphere hadn't changed, Բայց եթե մթնոլորտը չփոխվեր, ոչինչ չէր it was փոխվի։ deep level transformation. Խորը մակարդակի վերափոխում էր։ As you dream about your church growing and developing, Երազում եք ձեր եկեղեցու մասին, որ as աճի you think մեծանա։ about yourself, Երբ որ մտածում եք ձեր as մասին, you think about the people you're trying to influence, մտածում եք այն մարդկանց don't settle for Ներողություն վրա ուզում եք ազդեցություն թողնեք այդ մակերեսային մակարդակների վրա մի Beg կենտրոնացեք։ God that in you and in them and in your church there would be Խնդրեք, deep որ level. ասում որ ձեր մեջ ու ձեր եկեղեցում լինի խորը մակարդակի վերափոխում։ That process of initially coming to Christ is called understanding or conversion. Նախնական process-ը կոչվում է դարձի գալ։ And I want you to look in 1 Thessalonians chapter 1 verse 9. Առաջ Թեսաղոնիկեցիների 1:9 նայեք։ And let's read that. Եկեք կարդանք։ Քանի որ հենց դրան ցույց են տալիս մեր մասին, թե ինչպիսի մուտք են գործել ձեր մեջ, եւ թե ինչպես դուք կուրքերից անցնուած եք, կենթանի եւ ճշմարիտ Աստծուն ծառայելու։ Okay. There's 2 things said about the Thessalonian church in this verse. Այստեղ երկու բան է ասում Թեսաղոնիկեի եկեղեցու մասին։ They turned to God from idols, Աստծուն դարձան կուրքերից and they served the one true and living God. եւ իրենք ծառայում են միակ ճշմարիտ կենթանի The Աստծուն։ first is a point in time. Առաջինը ժամանակի մեջ մի կետ է, այն թե երբ է որոշումը կայացվել։ The person may have been coming closer and closer to Christ. Մոտ էր գալիս Քրիստոսին անընդհատ, There's a բայց point in time where that person Այդ makes the final ժամանակ, step, որտեղ commits to մարդը the վերջնական process, ֆայլն է անում եւ comes to իր կյանքը culmination. տալիս է Հիսուսին, այսինքն կուլմինացիայի է գալիս։ But there starts a new process. Բայց մի նոր գործընթաց է սկսում։ They didn't just come to a point of receiving Christ. Իրենք ուղղակի չեկան միտեղ, որ ընդունում են Քրիստոսին։ At that moment, there was a lifelong I process think of serving the living God that started. Մի կյանք, մի ամբողջ կյանքի համար process էր, որ Քրիստոսին ծառայելն է։ You have to exercise both those moments. Այս երկու պահերն էլ պետք է ընդգծվեն։ There are decisive moments, Կանես որոշիչ պահերը մեր կյանքում, where a person makes a conscious decision Երբ մարդը գիտակցված որոշում է to կայացնում, grow in Christ. կամ Քրիստոսին գալ, Քրիստոսի մեջ աճել կամ Աստծո կանչին պատասխանել, But that just starts a lifelong process. բայց դա սկսում է մի ամբողջ կյանք տևող գործընթաց։ We need to challenge people to make those decisions, to make those Պետք է commitments. մարդկանց մարտահրավեր նետենք, But որպեսզի we need այս to give them նվիրումները to անեն, live in that lifelong բայց process. նաև մենք օգնենք նրանց, օժտենք նրանց բաները, որ այդ կյանքում ապրեն։ As you have come to Christ, so walk in Ինչպես եկաք Քրիստոսին, այնպես էլ նրա մեջ being rooted and քայլեք, grounded in Him. նրա մեջ տնկված լինելով։ And what happens, and just as Եվ worldview has 3 aspects, so conversion Ինչպես or life աշխարհայացքը change has 3 ունի aspects. 3 ասպեկտ, նմանապես կյանքի փոփոխությունը ունի 3 Romans ասպեկտ։ 12:2 shows us how our thinking is changed. Հռոմեացիների 12:2-ը ցույց է տալիս, թե ինչպես է մեր միտքը փոխվում։ You know this verse well. Այս խոսքը լավ գիտեք։ What's transformed in that verse? Ինչն է այստեղ վերափոխվում։ Your mind, your thinking. Ձեր միտքը, ձեր մտածելակերպը, այն թե ինչպես եք տեսնում բաները։ And then once your thinking starts to change, Եվ հետո երբ ձեր you մտածելակերպը can actually come to know and understand God's will better. դուք կարող եք Աստծո կամքը ավելի But լավ we have հասկանալ։ to ask God to
Բայց մենք enlighten պետք է our minds. խնդրենք Աստծուն, որպեսզի պայծառացնի մեր մտքերը։ Or we're not going to be able to do the will of God. Կամ մենք չենք իմանալու եւ անելու Աստծո կամքը։ When Paul prays for the Ephesians in his letter to them, Պողոս աղոթում է Եփեսացի he նամակում prays that they have նրանց all համար wisdom and spiritual knowledge so that they can do the will of God. իմաստություն եւ հոգեվոր գիտություն, որպեսզի Աստծո կամքը So կարողանան։ any movement Այսինքն ցանկացած շարժում, that doesn't emphasize որը truth չի and understanding շեշտադրում ճշմարտություն եւ հասկացողությունը, is not going to produce long-term transformation. իրենից չի կարող ստեղծել երկարաժամկետ վերափոխում։ If it just emphasizes the Եթե will ուղղակի and the շեշտադրում emotions, է կամքն է եւ it զգացմունքները, can really look good for a time. կարող է ժամանակի ընթացքում But if you don't start thinking different, But God doesn't check- start helping you to understand His will better. սկսում ուրիշ կերպ մտածել, Աստված չի օգնում, որ իր կամքը ավելի լավ հասկանաք, երկարաժամկետ վերափոխում մի սպասեք։ But it's not just intellectual transformation. Բայց սա ոչ միայն First Peter 4:2 դրամաբանական shows us that մտային վերափոխում է, առաջի it's already երկրորդը ցույց something է that տալիս, impacts our heart. It's something that impacts the very որ սա essence of what our passions are. մեր ներսի, մեր սրտի վրա ազդեցություն է թողում։ In 1 Peter 4:2, Առաջի Պետրոս how we used to 4:2-ում live ինչպես ենք մենք ապրում, in the past. How do we live? ինչպես ենք ապրում, according to the desires of men, Yeah, we lived according to our passions. մեր ցանկություններով We ենք, basically lived by one question. մի հարցով ենք, What do I want մի to do? հարց ենք, ինչ եմ ուզում անեմ ես, What do I want? ինչ եմ ես ուզում։ Now we live for the will of God. Հիմա մենք ապրում ենք Աստծո կամքի համար, We have a new question. մենք ունենք նոր հարց, What does God want? ինչ է Աստված ուզում։ We live pleasing to ourselves. Մենք apրում ենք մեզ հաճեցնել, Now we want to live pleasing to God. հիմա մենք ուզում ենք ապրել Աստծուն And that- հաճեցնելու։ It's not just a commitment of the will. Եվ դա ոչ միայն քո կամքի նվիրում է, It's much easier to keep choosing the right thing շատ ավելի հեշտ է շարունակել when you ճիշտ have a deep desire to do the right thing. ներողություն, երբ որ խորը ցանկություն եք այդ ճիշտը անելու։ John Piper has a very John challenging Piper-ը book. ունի մի շատ հետաքրքիր գիրք, մարտարավերն հետո։ In English, it's called Desiring God. Անգլերենում կոչվում է Desiring God, ցանկանալով Աստծուն։ And he's talking about having a passion for God Աստծո հանդեպ երրանդ փափագ ունենալ, that really permeates or fills every part of your life. որը լցնում է, ներթափանցում է ձեր կյանքի ամեն ոլորտ։ And this may be very emotional, but it's deeper than emotion. Սա կարող է լինել շատ զգացական, բայց զգացականից ավելի խորն է։ I think a good understanding, emotions are up here, Զգացմունքները այստեղ they են come, they գտնվում, go, գալիս են գնում են, but there's something much deeper than that. բայց կա մի ավելի խորը բան քան դա։ Often that's called spiritual passion. Երբեմն դա կոչվում է հոգևոր երանգ, And this emotions change with the weather. զգացմունքները կարող են եղանակի հետ փոխվել, They change with circumstances. նրանք կարող են քո հանգամանքների հետ փոխվել։ This is just a deep passion. Սողակի խորը There, փափագ է, որը որ the այստեղ է։ sun shines, the sun's not shining. Երբ որ արևը շողում է, արևը չի շողում։ When my kids behave, when my kids don't behave. Երեխեքը իրենց լավ են պահում, երբ իրենց լավ չեն It's պահում։ just something deeper down there. Ուղղակի մի ավելի խորը բան է այդտեղ։ It's like, happiness Այդպես is up here, ոնց որ ուրախ լինել joy այստեղ, is there. բայց երջանկությունն է You ներքևում։ can't have happiness Չես կարող ունենալ when bad things happen, երջանկություն, երբ որ վատ բաներ են but you տանում, can't have joy. բայց դու կարող ես ունենալ Even the worst. երջանկություն, նույնիսկ ամենա So, վատ իրավիճակներ։ This transformation Այսինքն changes այս վերափոխումը changes our Ում է emotions at a very deep մեր level. զգացմունքները շատ ավելի խորը մակարդակի վրա։ It changes the passions of our life. Մեր կյանքի ցանկությունները, փափագները, But that passion is fueled by this cognitive transformation. բայց սա լցվում է, կարծես լիցքավորվում է մեր մտավոր վերափոխմամբ։ As we come to understand who God is, Երբ մենք հասկանում ենք, թե ով է we love Աստված, Him more. մենք իրեն ավելի շատ ենք սիրում։ Some people are always worried when they get married. Որոշ մարդիկ ամուսնանալուց միշտ մտահոգված են։ What if what I find out about my spouse, Ինչ my եթե wife, my husband, ինչ եթե ինչ-որ բան is something I don't like? կողակցիս մասին ինձ դուր չգա։ Let me tell you, you will find out things you don't like. Բաներ կգտնես հաստատ որ դու That's just չեն։ life. Այդ ուղղակի կյանքն է։
But I can say in 38 years of marriage, I found out so many things I really do like. 38 տարիների And so few ընթացքում things I don't like. լիքը բաներ եմ գտել, որ սիրում եմ, You եւ don't շատ have to քիչ worry բաներ, about that որ չեմ about անում։ Աստծո հետ կապված դրա All you մասին have պետք to չի find out is just how մտահոգվել։ wonderful he is. Ուղղակի գտնելով թե ինչքան հրաշալի են։ I was just thinking this morning when we studied that Այս առավոտը մտածում եմ, երբ որ նայում ենք Միջկտարկարանյան այդ ժամանակաշրջանին 400 տարուն, I know it may have just seemed like a lot of historical details. Իդան կարող է լինել ուղղակի ձեր համար շատ պատմական դետալներ, But teaching you about that բայց դրա մասին ձեզ ուսուցանելով made me look at Christmas far different again. ինձ ես ուրիշ կերպով եմ հիմա նայում Սուրբ Ծննդյան։ Galatians 4, 4 and 5 says Գաղատացիներ 4:4-5 ասում են, որ ժամանակների լրմանը Աստված բերեց իր օդում։ Եվ երբ որ նայում եք այդ դետալներին 400 տարվա, I was just amazed ինձ ուղղակի ապշած է կրկին։ at how many details in that 400-year period of time God put դետալները together. Աստված իրար հետ կապել է Synagogues really becoming the ժողովարանները, որ we worship. այնպես են դառնում ինչ The որ synagogue հրեաները in the hands of երկրպագում են, Pharisees who believed in արիստացիների ձեռքում the են Greek New Testament or the old Bible, the Old Testament, Սեպտուագինտ being in Greek, ամբողջ Աստվածաշունչը world թարգում language. են, կամ Greek, մի English of the first ընդհանուր century. ոնց որ հունարենը կարող ենք ասել առաջի դարի անգլերենն է, ռոմեական ճանապարհները, That gave not only way to travel on land, but gave the ability to travel long distances by sea. տարբեր կերպով կարող էր եւ ոտքով եւ ծովով տարբեր տեղեր գնալ եւ այն կարգ կանոնով And I'm just stepping back and going, that's marvelous. բոլոր փոքր բաներն ես իրար հետ կապել, Random historical events. որոնք որ պատահական, պատմական But իրադարձություններ you են, step back and go, բայց դու հետ ես կանգնում that's what you were doing. ահա թե ինչ էր դու անում, Are amazing. դու հրաշալի ես, Because we see the little pieces. դա մենք տեսնում ենք փոքր մասնիկները, It's like the lady one time, she was making this picture. She wanted to make a picture of Jesus. ուզում էր Հիսուսին նկարես ու աշխատում է բանի She հետ, had to stick little pieces of yarn or string through the cloth. բանը ոնց որ գործում էր էլի, Pictures. Maybe you don't have an army, Oh. but you have them. You know the rugs you see on the ground, like in that room up there. Kabyor. ոնց որ խալու վրա From one side, Gorga you're supposed to գործություն be էր good, անում, right? On the side you keep up. It looks good, որ right? բարձրացնում ես լավ է, նույն աստղագործություն, When you look at the backside, is it pretty? եթե հետևի կողմն ես նայում ինչ է սիրուն է, չէ, We look at the backside of the rug. մենք են հետևի մասն ենք նայում, From heaven, God sees the front side. բայց երկինքից Աստված տեսնում է դիմացին, մենք այդ բոլոր մասերը իրար In our lives, just like he did in Jesus. մեր կյանքում And you step back մեր and you Հիսուսի go, կյանքում եւ "Oh, մենք yeah, հետ ենք please." անում, ասում են դու հրաշալի ես, Now, I had an emotional reaction ես ունեցա based զգացմունքային on ռեակցիա, mental understanding. երբ որ ունեցա մտային հասկացողություն, թե ինչպես է Աստված ամեն ինչ իր գլուխ հավաքել, We either need emotions or we need mind. այսինքն այնպես չի որ կամ մենակ զգացմունքները կամ մենակ միտքը երկուսն էլ իրար հետ, If what you know եթե այն ինչ որ գիտես doesn't move your heart, քո սիրտը չի շարժում, you probably don't know it as you should. դու հավանաբար չգիտես այնպես ինչպես որ պետք է Now, in my իմանաս, life, իմ կյանքում as I have to study and teach ես on, պետք է սովորեմ եւ I'm ուսուցանեմ I'm եւ always trying to catch my emotions and my will up with what I know. ես ուզում եմ միշտ իմ էմոցիաները եւ իմ կամքը բարձրացնեմ այն մակարդակին ինչ So we որ want our գիտեմ, minds transformed. We want այսինքն our մենք emotions, ուզում our ենք մեր passions միտքը transformed. վերափոխվի, մեր ցանկությունները And վերափոխվի, then we want to see people make different choices. Նաև ուզում ենք տեսնել մարդկանց, Have a որ whole անում են different direction a lot. տարբեր ընտրություններ, տարբեր ուղղություն իրենց կյանքի։ 2 Corinthians 5:15. Երկրորդ Կորինթացիների 5:15 Եվ նա բոլորին համար կտավ, որպեսզի նրանք, որ ապրում են, այսուհետև իրենց համար չապրեն։ Այն նրա, որ իրենց համար նրա և հարություն առավ։ We choose based upon a Մենք different direction, ընտրում ենք a different question. հիմնված ուրիշ հարցի եւ ուրիշ ուղղության վրա։ We're no longer living for ourselves. Դեռ այլևս չենք ապրում մեզ համար։ We're no longer choosing
այլևս չենք ընտրում according to the question, what do I want? ըստ այն հարցի թե ինչ եմ ես What's ուզում the easiest thing for me to do? կամ ինչն է ամենահեշտ բանը որ We're անեմ choosing by a different question. մենք ընտրում ենք ուրիշ հարցից ելնելով What's the best for Christ's glory and His kingdom? որն է լավագույնը Քրիստոսի փառքի եւ թագավորության համար եւ դա փոխում է ամեն բան Now, the bad part is, վատ մասը այն է when this transformation occurs, երբ այս վերափոխումը we տեղի start ունի choosing by a different question. մենք սկսում ենք ուրիշ հարցով հիմնված You ընտրել have to be ready for something. պետք է պատրաստ լինեք ինչ որ բանի համար God's will is seldom comfortable. Աստծո կամքը շատ քիչ ժամանակ է որ հարմար է If you want to live your whole life in your zone of Եթե comfort, ուզում քո կոմֆորտի զոնայում ապրես don't try following him. մի փորձի Հիսուսին հետևել He'll take you places you don't want to go իսկ տանը տեղեր որտեղ չես ուզում and գնաս ask you to do things you would have never wanted to Եվ do. քեզ խնդրի բաներ անել որ երբեք չէիր At անել the end, you'll be so happy you բայց went there, ի վերջո այնքան երջանիկ կլինես որ գնացիր այդտեղ ու արեցիր դա and you go, wow, Հիսուս that was good. այո լավ էր I was a very happy pastor. Ես շատ երջանիկ հովիվ եմ 1997, 97 թվին thought I'd be a pastor in America forever. Բացում է Ամերիկայում հովիվ կլինեմ I մինչև never կյանքս tried to learn a modern living language. երբեք Born չէ there. փորձել ինչ որ լեզու սովորել Church was ընդհանրապես growing. եկեղեցին աճում էր We were baptizing a lot of people. լիքը մարդկանց ենք մկրտում And then God sent me to Belarus. հետո Աստված ինձ ուղարկեց Բելարուս Thought I was just going for a week. մտածում եմ մի շաբաթով ենք գնում My body left, but my heart didn't. իմ մարմինը գնաց բայց սիրտս չէ And suddenly, my little comfortable world was Եվ ի fractured. վերջո իմ հարմարավետ կյանքը տենց բլվել էր սենց ասած It's okay. Went to Belarus. Not Գնացի happy. Բելարուս Know what we're doing. We have lots of friends. գիտենք ինչ ենք անում ընկերներ It's ունենք going արդեն ծառայությունը լավ է գնում And boom, բում the Belarusian government would not let us stay. Բելարուսի կառավարությունը չէր թողում որ մենք մնանք Okay, we'll move to Kyiv. Գում տեղափոխվեցին Կիև Okay. Okay, it's a big city. մեծ քաղաք է Don't really like it. այդքան է չեմ It's dirty. կեղտոտ է They speak Russian, yeah, but they spoke Ukrainian. ռուսերեն են խոսում բայց ուկրաիներեն են խոսում I was used to working with national believers, local believers. տարածքի I worked in հավատացիաների հետ seminaries է with a bunch of Americans and Indians. լիքը ամերիկացիների հետ էլի պիտի աշխատեի այդ սեմինարի But I'm so glad I did. բայց այնքան ուրախան որ արեցի դա David and Hike and Artur would have never came to Kyiv Հայկը եւ Արտուրի երբեք if I Կիև hadn't moved there from Belarus. եթե ես ընդեղ չգնայի Բելարուսից It was Chris and I talking that Քրիսը got you guys. ես էի խոսում որ ձեզ համոզեցինք որ գաք Կիև Chris, who lived here, and Joel, the one that was running it, Քրիսով they knew each other. միսիոնը ոնց էր Yeah, they Joel? were the same mission. Joel, he was Ջոը the եւ director. Քրիսը Ջոնը տնօրենն էր They knew each other. Երենք գիտեին իրար Chris and I were already friends. Քրիսն ու ես արդեն ընկերներ ենք Yeah, God had done that. We had to go to conferences and Չեք I had to sleep in the same կոնֆերանսների room. իրար այդ մի սենյակում ենք քնել Got to watch how Chris would put his hands like this. տեսնենք թե ոնց է Lay down on his back. Քրիսը պապկում էր That time was an iPod. Put his iPod in his hands. այդ իր Put his iPod-ը earphones in. դնե այդ նաուշնիկները And I remember the first time I woke up the next Ես առաջի morning, անգամ երբ որ and he was հաջորդ still հարավին laying տեսա like that. ու դեռ I այդպես thought he պարկած died. մնացած էր որ մեռել էր And we had laughed about that. Եմ ասին ծիծաղել էի Chris had at one conference made me go help him buy cosmetics for his wife. մի կոնֆերանսի համար գնացել է իր կնոջ համար And sense I կոսմետիկա է արա The wrong kind. You picked up We went and together we selected գնացինք այդ կոսմետիկա առնելու and we bought cosmetics for people with black skin. ու սև մաշկով մարդկանց համար են Gretchen կոսմետիկա never let us forget that. Վերջինը երբեք չթողես հետա մոռանանք մենք So Chris and I had this relationship. Քրիսն ու ես ունենք այս հարաբերությունը And I said, hey, Yes, you want to that's it. send some students to Kyiv? Քրիս չասում մի քանի He's ուսանող like, արկես "That's great. Yeah, let's do that. շատ լավ գաղափար արի And անի they, okay, Joel was smart. Ջոելը կողմ էր դրան But God would have had to done things different if But- we hadn't moved to Kyiv. Եթե Կիև չտեղափոխվենք Աստծուն ուրիշ կերպով And if I hadn't done something բաներ կաներ ու եթե I ես didn't want to do, չանեն ինչ-որ բան որ չէի I wouldn't be անցնում sitting here with you today. այստեղ ձեր հետ նստած չէի լինի But the reality is, բայց իրականությունն այն է you can't stay where it's comfortable դուք չեք կարող մնալ այնտեղ որտեղ if you're going to be a հարմարավետ follower of Jesus. եթե ուզում եք I լինել may do Հիսուսի that for a հետևող while. միգուցե ձեզ թողի այդտեղ որոշ ժամանակ
But when there's too much comfort, there's too little growth. Բայց եթե շատ կոմֆորտ կա շատ քիչ աճ։ I don't like having to listen to Polish while I try to learn Ukrainian. Ես չեմ ուզում լեհերեն սովորեմ, հիմա էր որ ուկրաիներեն եմ սովորում։ But if I hadn't been living in Poland for 2 years, Բայց եթե 2 տարի չապրել է I Հայաստանում, wouldn't have met any of the 10 church planners that I work with. այն 10 եկեղեցի տնկողներից ոչ մեկին չէի։ God's will is always best, Աստծո կամքը միշտ լավագույնն է, but it's seldom comfortable. բայց հազվադեպ է հարմարավետ։ I shocked one young missionary. Ես շոկի ենթարկեցի զարմացրեցի մի երիտասարդ միսիոներ նայեցի իրան ու ասեցի. Didn't anybody tell you Արդյոք ինչ որ մեկը քեզ չի ասել, that being a missionary որ միսիոներ լինելը is hard and frustrating? հիասթափեցնող կարող է լինել եւ դժվար է։ He said, no. Չէ, He said, ասեցի well, I'll learn the language and the culture and I'll be good. Մշակույթը լեզուն է ամեն ինչ լավ No, է։ you won't. Չէ, սանի։ I've been speaking Russian 20 years. Ռուսերեն 20 տարի է խոսում եմ։ And about once every 3 months, Ու 3 ամիսը մեկ I'll meet somebody ինչ որ մեկին եմ that հանդիպում։ makes me feel like I talk worse than a 2-year-old. Ու ես զգում եմ որ ավելի վատ եմ խոսում, քան 2 տարեկան։ And I think I understand culture. Ես մտածում եմ, ես հասկանում եմ And then մշակույթը։ periodically I realize I've Ժամանակ առ been ժամանակ along հասկանում with this culture for 20 years. Արդեն 20 տարի ես մշակույթում եմ։ Be careful when you think you stand, for then you will fall. Զգուշ եղեք, երբ որ մտածում եք կանգնած եք, որտեղ And հենց այդ especially that's ժամանակ exaggerated when you're a missionary. Եվ սա շատ ժամանակ բանան եմ։ Because God knows you need to stay Ուղղացվում է, home. երբ որ դու միսիոներ ես, որտեղ Աստված գիտի, որ դու And But occasionally take God on will send me an entire group to teach, երբեմն Աստված խումբ է ուղարկում ինձ որ ուսուցանը, and they don't want to listen. իրենք չեն ուզում լսել, And they just want to argue. ուղղակի ուզում են վիճել։ And I almost want to shout and dance and sing hallelujah when the week is over. Գրեթե ուզում եմ եկորամ ու հալելույա That's not you ասեմ, guys. երբ որ շպրծնում է շապը, ձեր մասին չի խոսքը But in those իհարկե։ moments, God just comes back Բայց and այդ says, բաներն Աստված ուղղակի գալիս եւ ասում է. were you faithful? Արդյոք դու Did հավատարիմ you ես։ do what I told you to do? Արեցին այն ինչ որ քեզ ասել են։ Այո։ And then you know what happens? Գիտեք ինչ է տեղի ունենում։ In time, there's typically Ժամանակի there's ընթացքում 15 in the group, so at least be 2 or 3. So So if there's 15 in this class, այդ օրինակ 15 հոգի է դասարանում, 2 or 3 of them, երկուսը կամ երեքը նրանցից, some of them, sometimes 4 years later, երբեմն օրինակ 4 տարի հետո will come back and say this. հետ կգան ու հետևյալը կասեն։ That was the most life-changing class I ever had. Այդ ամենակյանք փոխող դասներ, որ ես And I was a little failure with it. ես մտածեցի որ լրիվ ձախողեցի ես դասը And շաբաթը։ It's not all, it's not all summer sunshines and rainbows and you can Ծիածաններ, միայեղջուրներ չեմ որ ապարում են։ No, sometimes it's yappy little dogs and cats that won't let you get out the door. Շններ ու կատներ որ չէ թողում դռնից դուրս գաս։ There's lots of joy in it. Շատ երջանկություն կա And սրա lots of մեջ։ discomfort. Եւ շատ discomfort։ But the joy Անհարմարավետություն։ far outweighs this. Բայց այդ երջանկությունը շատ ավելին է, քան անհարմարավետությունը։ Sometimes we have people when we go back to America, Այդ մարդիկ երբ գնում են Ամերիկա, հետ են and գնում, they'll look at us and say, նայում ասում են մեզ, you're making such a great sacrifice. ինչ մեծ զոհ եք անում։ I know when I go to America for Christmas, they'll tell me that. Գիտեմ, երբ որ գնամ հեսա Ամերիկա, And you know այսօր what ցնցեն happened? ասելու են։ Ու գիտեք թե ես ինչ եմ I'm հիշել։ going to remember the dolma. Հիշել եմ I'm տորմը, going to remember how much we laughed. հիշել եմ ինչքան եք ծիծաղել իրար At հետ, that moment, I would have felt բայց really good. ժամանակին ես մեղավոր եմ զգալ։ Because they're saying, oh, it's such a Yeah, sacrifice. I'm Ինչ going, մեծ զոհ է սա։ I don't want to tell you what I did the 2 years Շարում before. ասում եմ, դա երկու շաբաթ, այդ երկու շաբաթվա ընթացքում ինչ եմ արել։ But what I do come back and tell people a lot. Բայց մարդկանց շատ բաներ եմ պատմում, երբ որ գնում եմ։ To live where you know God wants you to live Ապրել այնտեղ, որտեղ Աստված է ուզում։ and do what God has created you to do. Եվ արա այն ինչ որ Աստված է It's ստեղծել never քեզ a անձ։ sacrifice. Եվ դա երբեք զոհ չէ։ It's a privilege. Դա առավելություն է։ Don't forget that. Մի մոռացեք դա։ To live where God wants you to live. Ապրել այնտեղ, որտեղ Աստված է ուզում And do ապրես։ that for which He's designed you to do. Եվ անել այն, ինչի համար ինքը քեզ It's ստեղծել not է։ a sacrifice. Զոհ, զոհ անել չէ։ Դա առավելություն է։ And if you'll count it as that, Եվ եթե այդպես համարես you'll դա, enjoy the journey a whole lot more. դու ճանապարհությունը շատ ավելի stopped շատ teaching and started preaching. դու քեզ դուր կգա։ But keep it up. David's going to take up an offering.
Այսը Դավիթը հենց է վերցնել։ Okay, now we're going to talk about analyzing text. Հիմա տեքստը վերլուծելու մասն ենք խոսել։ Don't know if we can do it. We did some of this Սրանց մի քիչ հարեցինք, when we were երբ որ in preaching class. քարոզաբանության Some of դասում this ենք։ you've heard before, Սրանց ոմանք լսել եք, but you can use these same ideas բայց կարող եք when օգտագործել you're նույն reading a text գաղափարները, written by just a normal person. երբ որ սովորական տեքստ կարդում, Somewhere, maybe you already had this book, որտեղ but միգուցե Mike արդեն sent you այս գիրքը ունեցել եք, բայց Հայկ ուղարկել է a ձեզ copy of մի օրինակ, Deborah's What is a Healthy Church? որն է առողջ You know, եկեղեցի I'm հայերենով։ surprised that it exists. Ես But սա we're going to work with it a little later, but this will be That, more of an overview. ավելի շատ կաշխատենք, բայց սա ընդհանուր գնայինք հիմա։ When you look at whether, and what I'm about to say applies to whether it's a written thing you're reading Կապ չունի գրված ինչ-որ մի or բան, an oral thing like a sermon or a կամ podcast. քարոզի նման, ոդկասթի նման ինչ-որ բան, որ լսում եք։ You really need to have a piece of paper or a computer file. Պետք է ունենաք կամ թղթի մի կտոր, կամ համակարգչային ֆայլ։ Sometimes for me, it's easier to have a piece of paper. If I read electronically, I can write down notes. Թղթը ավելի հեշտ է, երբ որ կարդում օրինակ նոթբուքով եւ թղթի վրա գրում եմ։ These questions will help you analyze Այս հարցերը օգնում են ինձ what's being վերլուծել said in այն ինչ written որ form ասում է or form գրված կամ բանավոր and ֆորմայով remember it longer. եւ երկար հիշել դա ավելի։ And you'll wind up with a summary of what you just read or Ձեր կարդացածի ամփոփումը that you կունենաք, can quickly go back to. որը կարող եք քանթաթ հետ գնալ The դրան։ first question, if you Առաջին don't answer հարցը, this question, Եթե այս հարցին չպատասխանեք, or if the author has written or the speaker has done so badly that you Կամ can't answer this question, եթե հեղինակը այնպես արել, որ չեք կարող պատասխանել այս հարցին, սա մեծ խնդիր է։ first is, Առաջինը, what is this person writing about or what is this ինչի person մասն talking է about? այս մարդը խոսում կամ գրում։ This is the theme of Թեման է, that thing. այս գրվածի կամ խոսքի թեման, Ինչ մասն է այս մարդը խոսում կամ գրում։ կամ գրում։ What's this? Okay. What is this person talking about? Ինչի մասն է այս մարդը խոսում։ Anytime you listen to a sermon, you should have Երբ քարոզի ես early լսում, on. պետք է ամենասկզբում սա հարցն է What is ձեզ։ David talking about? Ինչի մասն է Դավիթը խոսում։ Now, if David and I preach right Եթե ես ու Դավիթը ճիշտ կերպով ենք in քարոզում, a way that will help you best to remember it, այն կերպով, որ ամենալավ կհիշեք ու լավ կհասկանաք, we're going to let you know pretty early in մենք the sermon. ի սկզբանե քարոզում Today we're going to be thinking դες about. կասենք, այսօր մենք մտածելու ենք այս ինչի I մասին։ want us to think about this Կամ question today. ուզում եմ այս հարցի մասին մտածենք այսօր։ We're going to look at this text, but and as we look Այս at it, we're տեքստին going to be եւ երբ որ thinking նայում about ենք, what մենք this text կմտածենք says about this. թե ինչը այս տեքստը ասում, այսինչ բանի And մասին։ that just says, guys, we're going either right or left, Կամ but you know աճ where են to go գնում, to fall. կամ ձախ են գնում, բայց գիտեք թե որ ուղղությամբ են գնում, այնպես որ դուք Some կարող եք authors հետևել։ don't write that way. Որոշ հեղինակներ այս կերպով չեն գրում։ If you start reading an author, Եթե սկսում եք ինչ-որ հեղինակի կարդալ, and in the first 3 paragraphs, եւ առաջի 3 պարագրաֆների մեջ, you do have paragraphs on many, right? If you don't understand what he's writing about, եթե չեք հասկանում թե ինչի մասն է գրում, and you don't have to read that, ու պետք չի որ կարդաք, դա պարտադիր չի, մի It's a waste of your կարդաք։ Ձեր ժամանակի կորուստ է։ if the author had no idea what he was going to write about, it's a waste of your Եթե time to հեղինակը try to չգիտի թե ինչի figure out մասն է what he was գրելու, hoping to maybe kind of parse it. ուրեմն իմաստ չունի որ դու There's a կարդաս հույս lot of ունենալով որ really good վերջին things կիմանաս։ written that you Լիքը can in the լավ first 3 բաներ paragraphs say, կարդալ։ oh, we're Առաջի 3 պարագրաֆներում կարող ես իմանաս, հա, սրա մասն է ուրեմն։ one of the tests of a really good book before you buy it. Այդ մի թեստ, որով կարող եք տեսնել թե լավ գիրք է, If it has a preface, եթե ունի նախաբան, slowly read it, կարդացեք դա, and you should already know եւ եթե արդ եւ what that պիտի author's մնաք going to talk կարդան, about. ինչի մասն է խոսելու And հեղինակը։ many modern books, Եվ շատ we're already ներկայիս saying in chapter գրքեր 1, I'm going to արդեն talk about this, առաջին chapter 2, chapter գլխում 3, chapter մասն 4. խոսելու 3-ում 4-ում 5-ում այս բաների մասին։ And if there's that kind of structure, Եվ information, եթե նմանատիպ ստրուկտուրա կա, and you think that those things he's just listed in there ու are այդ important, բաները թվարկել է կարևոր են, it's probably worth buying the book. միգուցե արժի առնել այդ գիրքը։
If you don't have that information in the Եթե preface, չունեք չէ, նախաբանի մեջ այդ տեղեկությունը, you probably need to ask somebody who's read the book. միգուցե ավելի լավ է հարցնեք մեկին, ով կարդացել է այդ գիրքը, թե արդյոք արժի այս գիրքը առնել, որովհետև ժամանակ քիչ է, գումարն է, բնականաբար սահմանափակ է, եւ նույնիսկ եթե բոլոր գրքերը ծրի քաշեք, մեկ է ժամանակ չունեք, You don't really have time to waste on reading bad books. իրոք ժամանակ չունեք անպետք կամ վատ գրքեր կարդալու Now, համար։ if you're a student and the professor requires it, you Եթե have ուսանող եք եւ ձեր դասախոս ասում է պետք է կարդաք, տարբերակ չունեք, պետք է կարդաք այդ գրքերը։ just as David. Ուղղակի Դավիթին հարցրեք դրա մասին։ So what's he talking about? Ինչի մասն է խոսում։ The second question, Երկրորդ հարցը, you may not know this early on, միգուցե ամենասկզբում չիմանաք կարդալուց, but you want to be able to summarize by the time you read a two-page բայց article, երբ որ երկու էջանոց հոդված ես chapter կարդում of the book, կամ գրքի ինչ որ գլուխ, you want to be able to summarize what did he really want to say. լավ կլինի կարողանաք ամփոփեք այն, թե ինչ էր ինքը իրոք ուզում What ասել, was the main thing he wanted to communicate? որն է հիմնական բանը, որ ուզում էր մեզ փոխանցել։ You will probably come to that understanding in a process. Եվ սա գործընթաց է լինելու մինչև գաք այս If we're հասկացողություն։ talking about a chapter in a book, Եթե խոսում ենք գրքի գլխի մասին, you'll read that chapter. կարդաք այդ գլուխը, As you're reading through, եւ երբ որ կարդում եք, you'll put down some ideas. Maybe որոշակի talk about գաղափարներ this, կգնան, maybe միգուցե something like խոսում ես նրա մասին, միգուցե նրա մասին, this. You may just write down some words. միգուցե ուղղակի որոշ բառեր These գրեք։ are the key words he was talking Ստացեք սրանք են կարևորագույն բառերը, որի մասն about. And ասում։ then stop Եվ հետո as դադարեք, soon as you read that chapter երբ որ կարդացիք վերջացրիք and just try to գլուխը, summarize. ուղղակի փորձեք ամփոփել No, this is the one. այս 5 բաներից I think is այս մեկն է, որը մտածում եմ հիմնական գաղափարն Now, է if you do արտահայտում։ that, Եթե այսպես եք you անում, won't forget the content as quick չեք մոռանա բովանդակությունը այդքան էլ շուտ, because you're not որովհետև involved in a monologue. դուք մոնոլոգի մեջ, մենախոսության Writer մեջ, is talking to you, որտեղ որ հեղինակը ձեր է խոսում, but by analyzing what he's բայց written, վերլուծելով իր գրածը, you've actually entered into the dialogue. դուք երկխոսության մեջ եք մտնում։ Now, I warn you, Ես ձեզ զգուշացնում, if you do that, եթե այսպես անեք, it's sometimes when you're երբեմն going through, you're going to write down a question. What did he mean? մի հարց կարող եք Why գրել, did ինչ he say նկատի that? ուներ, ինչու ասեց սա, I don't agree with. համաձայն չեմ։ That's one reason I like electronic books. Սա պատճառներից մեկն է, թե ինչու եմ սիրում I can put էլեկտրոնային գրքեր, notes. կարող եմ նշումներ անել, I can stop and go, okay. կարող եմ ծանոթանալ What was he talking about? ինչի մասն է խոսում, I don't agree with this. համաձայն չեմ սրա հետ, Or, that's a good Come. quote. լավ բան And է, I can highlight թիկում է, կարող եմ highlight-ներ You անել, can try to do that with physical books. ֆիզիկական գրքերով է, սովորական գրքերով, And my books fell apart. ով գրքերը շարքից դուրս են Because I would գալիս, write too much. որովհետև շատ է գրում, And also, the hikes up, my handwriting is horrible. Հայկն տեսել իմ ձեռագիրը շատ վատն է, I can't understand what I wrote ես չեմ կարողանում հասկանամ ինչ եմ գրել, if I don't print like block letters. եթե ասենց սիրում չեմ And գրել, that's very slow. դա շատ դանդաղ է, But I type that much faster than I write. բայց շատ ավելի արագ եմ համակարգչով գրում, քան թե But as you're ձեռքով, going through, think about things. What's he talking about? երբ որ մտածում եք, ինչ եմ ուզում ասել, ինչ ուզում հաղորդակցին, And notice the structure. դուք տեսնում եք կառուցվածքը գրքի, Now, you ask the same questions if you're listening to a sermon. նույն What's he հարցերն talking եք about? տալիս, երբ որ What's he քարոզ trying եմ to say to խոսում, me? ինչի մասն է խոսում, ինչ How ուզում do we structure ինձ this? ասել, ինչպես է նա կառուցել իր քարոզում, How does he organize his thoughts in this text? այս տեքստի մեջ ինչպես է իր Kind of make մտքերը a little outline of what դասավորել, he's doing ոնց որ ասենց կառուցվածք եք ընդհանուր Why? տալիս, թե ինչ է արել, to better understand what he's saying. Բայց ավելի լավ and remember հասկանաք, all. թե ինչ է ասում եւ ավելի երկար հիշեք այն ինչ որ ասում է։ And we tell people, take notes on sermons. Մենք ասում ենք մարդկանց նշումներ արեք քարոզության, բայց երբեք չենք սովորեցնում թե ինչպես։ You could teach your people how to take notes on Այդ sermons սովորեցնեն using these մարդիկ same questions. այս նույն հարցեր տալու միջոցով ինչպես այդ նշումները անեն։ Հովնան ջան, բայց You can զգուշացնում։ teach your people to listen to sermons better. Եթե ավելի սովորեցնես քո ժողովրդին, որ քարոզներ ավելի I լավ demand լսեն, that you preach better. ժամանակի ընթացքում իրենք էլ կպահանջեն, որ դու ավելի լավ քարոզես։ It's kind of like it became really cool a few years ago. Շատ բանդը հավես տարավ, Put your outline of your sermon որ քո այդ on the screen. outline ոնց որ կարճ է,
քո քարոզի կարճ կետերը դնես բանի վրա։ Այդ նայում է թե ինչ են դրել այդ պրեզենտացիայով էկրանի վրա ու նայում չէ պետք է այս ամփոփումը ցույց տալ ուղղակի։ A weak structure put on a screen մի վատ կամ թույլ ստրուկտուրա որ երևում է ավելի թույլ կերպ եւ մարդիկ something presented in written form գրված կերպով ինչ որ ներկայացված է will always be analyzed by people more than what you say in oral. Ավելի շատ մարդիկ կվերլուծեն, քան այն ինչ որ ուղղակի ասում ես բանավոր կերպով։ And so հետևաբար kind of a weird structure. Ես արօրինակ կառուցվածք ունեմ։ If you got a good structure, people follow. Լավ կառուցվածք կա, մարդիկ կհետևեն դրան։ If you got a weak structure, այս դե թույլ է կառուցվածքը, իրենց ավելի շատ կշփոթեցնես։ and you got to realize Եվ պետք է գիտակցես there is always at least one գոնե մի հոգի pedantist and perfectionist in perfectionist կա, ով որ լսում է ձեզ։ You know that Armenian word is really not spelled that way. Գիտես այդ հայերեն բառը այդ կերպով չեն գրում, սխալ ես գրել։ And you know that's a Syrian dialect. Գիտես սիրիական ակցենտով ես խոսում։ Now you're talking, I understood you. Հասկացել քեզ։ Or that's not a complete thought. Դա ամբողջական միտք չի։ But the next one is. Այս հաջորդը դա ամբողջական է։ Anything that's in visual form, Այսինքն ցանկացած written որ form, գրված will տեսքով always be, will typically, let me put it that way, որպես կանոն, ասես ասեմ, be analyzed by people more. ավելի շատ մարդկանց կողմից կվերլուծվի։ That's why I didn't put my outline up on the PowerPoint. Թե ինչ PowerPoint կիրակի օրը սլայդներով ցույց տվեցի իմ կարճ մտքերը։ Because they would have analyzed now. How close did David stay to them? Որովհետև Not David Pike, when you translate. հետո If I had given David Եթե Դավիթին տայ my outline սլայդները, sermon for Sunday, իմ քարոզի կիրակի օրվա համար եւ այդ թարգման այն դա, can you imagine what would have happened? Up there on ինչ տեղի կունենա, եթե հայերենով է գրած այնտեղ, and the person who translated it thinks they know what I'm going to say, մարդը որ թարգմանում գիտի ինչ եմ but ասելու, they may or may not know what I want to say. բայց միգուցե իմանան կամ չիմանան ինչ եմ Well, ասելու։ Hike is standing there. Ու հայկը կանգնած է խեղճ He հայկը, can't turn around and look, չի կարող թեքվի նայ էկրանին այնտեղ։ and he translates that completely different. Եվ ինքը լրիվ ուրիշ կերպ է դա թարգմանում։ What happens out in the hall? Ինչ է տեղի ունենում զալում։ Large percentage of people don't notice. Մարդկանց մեծամասնությունը ինչ որ մեկը կնկատի։ And so you just have to be careful. Will it Եվ help? պետք է զգուշ լինեք, արդյոք սա կօգնի կամ չի օգնի, բայց հետ դառնանք, ուրեմն վերլուծեք կառուցվածքը։ How did they organize their thoughts? Ինչպես են դասավորել իրենց մտքերը, Why did they organize it that way? ինչու են այդպես դասավորել իրենց մտքերը։ I studied with a brother from Africa. Աֆրիկայից մի եղբոր հետ է սովորում։ He gave me a portion of his doctoral dissertation to read. Իմ դիսերտացիայի մի մասից տվեց որ ես կարդամ։ He said, "Man, tell me how I could improve it." Ասես դեն ոնց կարամ ավելի լավացնեմ սա։ I started reading it. Սկսեցի կարդալ։ I could see his structure. Տեսա իր կառուցվածքը, His thought patterns were not Western. They were very African. մտքի ձև այդ օրինաչափությունները աֆրիկական էին շատ։ But I knew that the people who would grade his paper were Բայց Americans. գիտեմ ովքեր որ գնահատելու են ամերիկացիներ են գնահատողները։ And I read an entire chapter, Ես կարդացի մի ամբողջ գլուխ, and I had to go back to him and say, ու պետք է իրան ասեի։ named Spatusi. Ֆատուսի է անում։ He said, Spatusi, Ֆատուսի, you need to find an African to proofread this for you. պետք է քեզ աֆրիկացի գտնես որ If I start changing this and making it Stugi. very American, եթե ես փոխեմ սա շատ ամերիկյան you're դարձնեմ, going to have to rewrite the whole chapter. դու ամբողջ ես գլուխը պետք է նորից գրես, Because he would have a piece of information about something here. որովհետև ինչ որ բանի մասն ինֆորմացիոն 5 ես paragraphs later, he would continue that thought. 5 պարագրաֆ հետո այդ And միտքն I would have said, cut, Ես կասեի, here, cut, կտրի here. ստեղծիր, կտրի ստեղծիր, It would have been a mess. եւ խառնված մի bան կլիներ։ And I said, Խառնաշփոթ Spatusi, I love you, but Սե ֆատուսի սիրում եմ I can't քեզ, fix it. բայց չեմ կարող դզեմ ես։ So finally what happened was, Վերջում ինչ եղավ։ since he was African, Քանի որ they just let աֆրիկացի him է, write in African style. ակե թողեցին աֆրիկական ձևով And գրի։ they said, we'll put your dissertation back in the corner in Կոդը the library where nobody. գրադարանում մի տեղ կդնենք, որտեղ ոչ մեկ չի Thoughts were կարդա։ great.
Մտքերը շատ լավն Organizational են, structure was crazy. բայց կազմակերպվածությունը, դասավորվածությունը I gave it to an African, he'd go, "This is good." շատ վատ էր, բայց եթե աֆրիկացիներ կասեն, լավ է, Ask yourself, հարցրեք ձեզ, why is he preaching this? Or why ինչպես is է the speaker խոսում, կամ ինչի է խոսնակը սրա մասին խոսում, what's this author trying to do? ինչ է փորձում այս հեղինակը անել, And authors typically որպես կանոն հեղինակները they pursue several different purposes, and we'll մի talk. քանի նպատակներ են հետապնդում, եւ դրա մասին կխոսենք հիմա, So when you're thinking about the theme, երբ որ մտածում եք you just թեմայի really մասին, want to know, ուղղակի ուզում եք իմանալ, թե what is this person talking about? ինչի մասն է այս մարդը խոսում, Now, by analytically reading վերլուծականորեն and կարդալով analytically listening, եւ վերլուծականորեն լսելով, you learn to speak and write better. դուք սովորում եք գրել եւ կարդալ ավելի լավ, You learn from other people's mistakes, սովորում եք ուրիշ մարդկանց սխալներից and you can copy եւ կարող եք or կրկնօրինակել use կամ their օգտագործել good techniques or their methods. իրենց լավ մեթոդները կամ տեխնիկաները, That's why it is good to listen to other sermons. ահա թե ինչու է lավ ուրիշների Not քարոզները being լսել, skilled in the repreach. ոչ թե որ կարողանաս գողանաս այդ քարոզները նորից You're not Paul Washer. You don't need Paul to. Washer-ը չես, բայց ճիր քարոզները տաս, If I find out you're stealing his sermons, I'm going to write Yes, them down. You're good. եթե իմացա, Okay. It's one person said, մի մարդ they ասել է, said to the preacher, քարոզը չի when will ասել, you preach better sermons? երբ ես ավելի լավ քարոզներ տալու, And he said, when That's- MacArthur starts writing better sermons. երբ MacArthur-ը սկսի լավ քարոզներ գրել, So you're trying to figure out what's he talking about. այսինքն ուզում եք հասկանալ, թե ինչի մասն է խոսում, And when you teach other people, եւ ուրիշ մարդկանց եք you really սովորեցնում, want them to know. դուք ուզում եք օրինակ էլ իմանալ, թե ինչի մասն եք խոսում, My youngest son, իմ փոքր տղան, he stops me sometimes in conversations երբեմն խոսակցությունների ժամանակ ինձ ստոպ է տալիս, because as I'm talking along, որովհետեւ երբ որ ես խոսում եմ, instead of nouns or names, I use գոյականների pronouns. կամ անունների այդ փոխարեն ես And I օգտագործում start եմ saying դերանուններ, he, she, it, they, ասում եմ նա, նրանք եւ այլն, and he'll stop me and go, եւ ինքն ինձ կանգնեցնում ասում եմ, what are you talking about? ինչի մասն ես խոսում, What do you mean? ինչ նկատի ունես, They who? նրանք What they ովքեր, are you talking about? ինչ ովքերի մասն ես խոսում, Which he? ինչ Which նա he? կամ ինչ նա աղջկա մասն է խոսքը, Now in my mind I know, իմ մտքում ես գիտեմ, but I've assumed he's following բայց the thought. ես ենթադրում եմ, թե հետևում եմ մտքին, But if I was listening to me, I would be confused. եթե ես ինքս ինձ լսեի, ես շփոթված կլինեի, And my wife and I have to do this with each other all the ինձ time. ես անընդհատ պետք է սանենք իրար հետ, We've known each other 43 years, 43 տարի արդեն գիտենք իրար, longer than even David's been alive. ավելի շատ քան թե Դավիթի տարիքից ավելի So շատ, sometimes we almost do read each other's minds. մեկ գրեթե իրար մտքեր են կարդում, We fill in, pieces of Այսինքն, conversations. ինչ որ բաներ լրացնում ենք, չի ասում, բայց մեր մտքում լրացնում ենք, բայց երբեմն I will start talking about this. ես սրա մասն եմ սկսում խոսալ, Remember our squirrel yesterday? շիբանք մեր սկյուրիկիները, որտե սկյուրիկի հետևից And she's like, where did that come from? այդ ուրդուց եկա, We were talking about this. սրա մասն ենք խոսում, Now we're over here. հիմա ստեղ ենք, I've heard sermons like that. ես ասեցի քարոզներ եմ լսել, Don't preach that way, and այս կերպով մի քարոզ authors եք, will do that. They'll go, եւ հեղինակներն են անում, ու սկյուրիկա, and when you see that, just smile and go, squirrel. երբ որ տեսնենք, ուղղակի ծիծաղ հասակա սկյուրիկա, And discover this main subject they're talking about. եւ ինչպես գտնենք այն հիմնական թեման, որի մասին If խոսում, you have words or ideas that Right. are repeated over and over, and over գաղափարներ կամ in բառեր, the որ text, կրկին տեսնում եք, ասում that's են, probably what they want you, Awesome. what they're talking about. ահա շատ հավանական է, որ հենց դրա մասն է Now, խոսքը, sometimes երբեմն these words are in the form of synonyms. օգտագործում են նաև հոմանիշներ, այս բառերի հոմանիշներ, So you're using different words, օգտագործում են տարբեր բառեր, but they all basically mean the same. բայց իրենք իրականում նույն բառն են նշանակում, So is there something being repeated? ինչ որ բան կրկնվում է էլի, Is there something that's really emphasized? կա ինչ որ բան, որ իրոք շեշտված է, When we're considering this, we really need to pay attention to this. երբ որ մենք մտածում ենք սրա մասին, պետք է ուշադրություն դարձնենք սրան, եթե ասում ես մի բան, եթե կա ինչ որ շեշտադրություն է, եթե կա կրկնություն,
And then basically you're saying, is there one word or phrase Արդյոք կա մի խոսք կամ ինչ որ մի արտահայտություն, that's really at the heart of what this person is talking որը որ այս մարդու ասածի սրտում կենտրոնում է։ Now, you take that skill that you're using in analysis, Եվ վերցնում ենք այս կարողությունը, որ օգտագործում ենք վերլուծության մեջ, you go back to writing, you go Արտալուն, back to speaking, կամ խոսելուն, գրելուն կամ write խոսելուն, something, and you go back գրում եք ինչ-որ բան ու նայում եք դրան։ and you ask yourself, Ու ինքը ձեզ եք is it հարցնում։ clear what I was talking about? Արդյոք հստակ է թե ինչի մասն եմ ես խոսում։ Now, if you have a wife, Եթե կին ունեք, you hand it to your wife. ձեր կնոջն եք Don't տալիս։ tell her what you want to talk about. Մի ասեք թե ինչի մասն And եք say, honey, խոսում։ what was I talking about? Ասում եք կյանքս ինչի մասն And if she է goes- խոսում, այդտեսում։ You probably ought to rewrite. Շատ հավանական է որ պետք է նորից գրեք դա։ I love my wife because she's very honest. Ես սիրում եմ կնոջս, որտեվ շատ անկեղծ է։ She knows that I know she loves me. Ինքը գիտի, որ ես գիտեմ, որ She սիրում եմ։ like to speak almost rude to me. Այսինքն երեթե կոպիտ կարող է իմ լավի համար իհարկե խոսել եմ, հա։ Շատ ուղիղ կերպով։ And we Yeah. only have 2 minutes till break. So Երկու we'll go րոպե ունենք, Continue. ինչով ընդմիջումը։ So the theme right now is Այսինքն break, թեման հիմա Well, there's actually ընդմիջումն է։ break, Երկու թեմա։ relaxation, and calm. Ընդմիջում, հանգիստ You have- եւ սուրճ։ Եվ 20 րոպե ունենք, որ դրանց վրա կենտրոնանանք։